2024 թվականի հուլիսին Իջևանի համայնքապետարանը ավելի քան 72 միլիոն դրամի պայմանագիր է կնքել Խաչմիշ շին ընկերության հետ։ Այն հիմնադրել է համայնքում կառավարող Քաղաքացիական պայմանագիր խմբակցության ավագանու անդամ Խաչատուր Համզյանի հայրը՝ Միշա Համզյանը։ Ընկերությունը սալարկել է համայնքի փողոցներից մեկը։ Համայնքապետարանը պայմանագրեր է կնքել Համզյանին առնչվող այլ ընկերությունների հետ եւս։ Ինչ վերաբերում է շահերի բախման, ընդհանրապես բախում չեմ տեսնում ես այդտեղ։ 7 թե 8 մասնակից ա եղել, մրցույթ ա եղել էլեկտրոնային, կարար 27 մասնակից լինի, ցածր գին դնողը, ցածր գին դնողին առաջարկվում է պայմանագիր կնքել։ Եթե բոլոր պայմանները բավարարում է, իր հետ պայմանագիր են կնքում։ Հիմա դե խնդիրը որտեղ եք տեսնում։ Խնդիրն այն է, որ ավագանու անդամ Խաչատուր Համզյանը համայնքապետ Արթուր Ճաղարյանի հետ ավագանու նույն խմբակցությունից են, այսինքն ունեն քաղաքական հարաբերություն։ Հետևաբար, որպես պատվիրատուի ղեկավար, համայնքապետն ավագանու անդամի տնօրինած ընկերությունների հետ պայմանագիր կնքելու վերաբերյալ պարտավոր էր Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով ներկայացնել գրավոր հայտարարություն։